Իսկ դու գիտե՞ք, որ Սիլվա Կապուտիկյանը առաջին մտավորականներ, որին 1959 թվականին թույլ տվեցին գնալ Ադրբեջանի կազմում գտնվող Արցախ։ Տեսնելով Արցախում Ադրբեջանի կողմից ավերված հայկական կոթողները, գոմի վերածված վանքերը, նա վերադառնում է Երևան և նամակ է գրում Ադրբեջանի գիտությունների ակադեմիայի ղեկավար Մամեդիարովին և ստանում է այսպիսի պատասխան. Մենք լավ գիտենք մեր արժեքների տեղը։ Չմոռանաս գրանցվել գիտակերտին։ Կապուտիկյանը նաև նամակ է գրել ԽՍՀՄ ղեկավարներ Բրեժնևին, Գարբաչովին, իսկ ինչ է նա գրել այդ նամակում կհարցնի իմ գիտակերտի հետաքրքրասեր հետևորդը։ Ասեմ, Բրեժնևին նա գրում է, որ բաց թողնեն ձերբակալված Սերգեյ Փարաջանովին, Կապուտիկյանը գրում էր ասելով, որ անթույլատրելի է Փարաջանովի նման մեծություններին բանտում պահելը, իսկ Գարբաչովին նա գրել է Արցախյան շարժման ժամանակ, որից հետո նա Հայաստանի պատմամշակութային կոթողների քարտեզները վերցում և գնում է Մոսկվա հանդիպելու Գարբաչովի հետ։ Չմոռանաս լայքը